Շուշան Պետրոսյան, այդ Բադրջանին եմ ես հենց հիմա դառնում եւ սա ուղղակի տեղը չբերեց։ Ես նշեմ, որ ինձ ինչ որ Հայկ, հեսա ասեմ, Այդյան անուն ազգանով մի հատ լրփի տղա, պոռնիկի զավակ է, մեսենջերով հայհոյել, տենց սպառնալիքներ ինչ որ հղել ինձ, բա Նիկոլը հավերժ չի, բան էշ դուս է տալի, Շուշան Պետրոսյանը, չգիտեմ ազգականն է ով է, ես այդ լրփի տղուն ասում եմ, դու եթե դու ֆիզիկական անձ ես, ինչ որ fake չես, մենք էս ինչ տեղը Երևանի կենտրոնում նստած ենք, հարցեր կա, Շուշանին վեկան, եկեք մտել հասկանանք։ Մեր հետ դուք բա թարս նայեմ, Շուշանի հետ կքաքեն տակը երկուսով սրանք։ Ուրեմն ես սրանց ես մի բան եմ ուզում ասեմ։ Սա վերջի զգուշացումն է։ Եթե չնայած ես հաղորդում եմ տալու մոտ ապագայում, արդեն համարները սրա ֆիքսել եմ, ռուսական համարները WhatsApp-ի երկու համար եւ այլ համարը կա, մենք հաղորդում կներկայացնենք, որպեսզի սա ենթարկվի պատասխանատվության։ Հայաստանից փախած է, հենց գա Հայաստան, սա համապատասխան կառույցում կհայտնվի քաղաքատվական իր այդ լկտի պահվածքի համար, եւ ես եւս մեկ անգամ նշում եմ Շուշանիկ Պետրոսյանին, խելքդ գլուխդ հավաքի։ Հայ ժողովրդին կպատմեմ, թե ոնց է Վազգեն Սարգսյանը քեզ լղկե։ Տեղը չես բերում դու։ Ես ինձ կյանքում թույլ չեմ տվել սեռական բնույթի հայհոյանք տամ ինչ որ, բայց եթե դուք կարմիր գիծ անցաք, այնքան քֆուր կտամ, ասում եմ, այդ զանգողներիդ հետ կքաքեք տակներդ։ Վիժվածքներ։ Թող դրանց բացել չտան, այդան պատմության աղբանոցում վեր ընկնեն։ Իսկ Շուշան Պետրոսյանի հետ կապված մենք ինչ էինք բացահայտել, Արտուր։ Լավ, մարդը եկել է, լացում է Արցախս, 5 րոպե հետո անեկդոտ է պատմում, ռեխը բացած։ Դրել ենք մեր YouTube-ում, փաստը դրել ենք, ասում ենք, ժողովուրդ ջան, նայեք ոնց է ձեզ խաբում այս մարդը։ Ոնց կարա Արցախի համար մտածող, լացող, հուզվող մարդը 5 րոպե հետո անեկդոտ պատմել, ինչ որ բերանը բացի։ Ու ծանր են տարել, Արտուր, ու ծանր են տանելու։ Ուրեմն լսի արա, քեզ վերջի անգամ զգուշացնում ես։ Մի հատ էլ ինչ որ մտ լրփի տղու համար ես տվել ես կամ մտ պոռնիկի ծնունդի, որ ինձ զանգի ինչ որ քֆուր տա, հետո համարը անջատի թռնի, լավ բաներ չի լինելու։ Եվ մենք սրանց մերկացնել ենք ու մերկացնելու ենք, Արտուր։ Մենք նորից եմ ասում, բանը, հենց բացահայտում ենք, հիշում են, որ իրանք կին են։ Բա։